Ինչ խախտումներ եք արձանագրել? Արձանագրել ենք, որ նույն մարտը, նույն տղան երկրորդ անգամ եկել էր նորից ընտրության։ Հանձնագիրը խնդրեցինք ցուցադրի, չցուցադրեց, դիմադրեց։ Ասեցին, ինչ չեք տեսել հետ հանձնագիրի հետ կանը։ Կգարկեց երկրորդ անգամ։ Ասեցին առաջի անգամը չի քվեարկել, դրա համար հիմա քվեարկելու է։ Ասեցին առաջին անգամը ինչ որ ուղակի էր մտել։ Այդպես, այդքան։ Սակայն իր անձնագրի մեջ ինչ որ ջնջված է եղել կնիքը, հա, այդպեսի դեպք է եղել։ Ասեց ինչ որ տամոժնի անցնել դառնալուց, դրա համար անձնագիրը այդպես մաշվել է, պատրվել է, պոկվել է, չգիտեմ, այդպես ներգացրեց ամենայն դեպս ինքը։ Այսինքն այն ամենայնիվ քվեարկեց ինքը։ Այո, քվեարկեց։ Եվ հանձնաժողովի նախագահը թույլատրեց, որևէ արձանագրություն չկազմեց, հա՞։ Դե չգիտեմ, արդեն կազմեց, թե չէ, ճիշտ ասած։ Դուք արձանագրել եք, չէ՞, ձեզ մոտ խախտում։ Այո, արձանագրել ենք մենք մեր մոտ։ Կարուսելի դեպք եղել է այստեղ։ Չեմ տեսել, ես ինքս անձամբ չեմ տեսել, ճիշտ ասած։ Ուրիշ ինչ խախտում եք արձանագրել։ Խախտում չեմ կարող այդպես ասել, խախտում եմ արձանագրել, ուղղակի մի բան, որ մեզ դիտորդներից իրավունք է վերապահված ցուցակներին հսկել, նայել, իրենք արգելում են։ Ինչ հիմնավորմամբ։ Իրենք ասում են, որ օրենքով չի թույլատրվում ցուցակներին մոդենալ նայել, բայց մենք գիտենք, որ մեզ թույլատրվում է։ Մենք ժողովների ընթացքում մեզ ասել են, որ մենք իրավունք ունենք ցուցակները նայելու, որպեսզի ամեն մեկը իր անուն ազգանունի դիմաց ստորագրի և քննարկելու։ Իսկ իրենք ասում են, որ իրավունք չունենք։ Փաստորեն ասվեց նաև, որ այլ անձի փոխարեն ստորագրելու դեպքեր են գրանցել դիտորդներ այստեղ։ Հա, երևի ես լսեցի, բայց ես այդ պահին այդտեղ չէի, մյուս կողմում էի սենյակի։ Իսկ դուք չեք դիմել ընտրատարածքային տեղամաս և բողոքել, որ ձեզ թույլ չեն տալիս դիտարկել ցուցակները։ Զանգահարեցի, ասեցին, որ մենք իրավունք ունենք նայելու ցուցակները։ Մենք անցել ենք, մենք գիտենք, որ թույլատրվում է, իսկ նախագահն ասեց, որ ինձ զանգահարեցին, ասեցին, չի թույլատրվում, որ մենք նայենք։ Այդքան։ Նկատել եք այստեղ մարդկանց հոսքը ինչպես է, այս կազմակերպված բերում են մարդկանց, հա, մեքենաներ։ Չգիտեմ, երևի ժամանակի հետ է կապված, որ խմբով գալիս են, հետո մի պահ դատարում է, հետո նորից գալիս են, չգիտեմ, դա ինչպես է պայմանավորված, ճիշտ ասած։ Դիտորդների կողմից ողոք եղավ, որ դուք չեք թույլատրում, որպեսզի իրենք վերահսկեն ստորագրությունները և ցուցակները, քանի որ դեպք է եղել, որ ուրիշ անձ է ստորագրել ուրիշի փոխարեն, այսինքն տղամարդը ստորագրել է կնոջ փոխարեն։ Ինչն է պատճառը, որ դուք չեք թույլատրում դիտորդներին։ Նախ ասեմ, որ ըստ օրենսգրքի հոդված 31-ի դիտորդը իրավունք չունի մոդենալու ընտրացուցակներին։ Ես իմ պարտականությունն եմ կատարում, ես օրենքի կետով եմ շարժվում։ Այն, որ իրեն թույլ չեմ տալիս, որ ինքը օրենքի կետը խախտի, դա ինձ թվում է, որ օրենքի խախտում չի, այլ օրենքի խախտման կանխում է։ Դա իրենք ասում են, որ իրենց օրենքը թույլ է տալիս, և դուք ինչ-որ նպատակներով չեք։ Ոչ, օրենքը ընդամենը թույլ է տալիս, որ դիտորդը վերահսկի քվեախցիկը, քվեատուպը և քվեատ թեշտիկները, այլևս ոչ մի ցուցակի իրավունք չունի մոդելին։ Ես կարող եմ ձեզ հոդվածը հիմա բերեմ, դուք նկարեք հոդվածի տվյալ կետը, և իմ ասածը ես կարող եմ հաստատել, ես օրենքի կետով եմ աշխատում։ Սակայն փաստորեն այն ամենայնիվ դիտորդները արձանագրել են, որ ուրիշի փոխարեն քվեարկության ստորագրության դեպք է եղել, որը դուք չեք կանխել, չեք էլ փորձել կանխել։ Ոչ, նման դեպք չի եղել, ընդամենը մեկ քվեարկողի անձնագրի հետևում ինչ-որ պատրված հետք է եղել, թե մաշված հետք է եղել, նույն պահին դա ոչ թե արձանագրվել է, որովհետև արձանագրելու իրավունք չունենք, դա վստահված անձ է եղել հակից, ես
անձամբ խնդրել եմ ՀԱԿ-ի վստահված անձին, որպեսզի ինքը մոդենա տվյալ ընդրողի հետ ընդրացուցակին, նույն հասցեի տակ նայի այդ մարդը ընդրություն կատարել է թե չէ, արդյունքում պարզվեց, որ դա ընդամենը շարլատանություն էր եւ իրականությանը չէր համապատասխանում։ Դիտորդները նաև ասացին, որ այստեղ կրկնակի քվեարկության դեպք է եղել։ Դեպքի մասին է խոսքը։ Հենց նույն դեպքի մասին է խոսքը։ Բացի ուրիշի փոխարեն ստորագրությունից, նաև կրկնակի քվեարկության նույն տղամարդը երկրորդ անգամ եկել է եւ քվեարկել է։ Չկա նման բան։ Նման բան չկա, ընդամենը մենք խաղաղ աշխատում ենք, փորձում են կոչընդոտել մեր խաղաղ աշխատանքային գործընթացը։ Այստեղ եկել են նաև ընտրական տարածքային ընտրական մարմիններից ճշտումները կատարվել են եւ նստած են Փառք Աստծո տարբեր կուսակցություններ ներկայացնող անդամներ հանձնաժողովի, որոնք որ կարող էին շատ արագ դա փաստել ու կանխել։ Եթե դիտվում է ինչ-որ մեկը շահագրգիռ կողմ տվյալ վարկածը չփաստելու կամ չարցանագրելու, ապա կոնկրետ այդ պահին ցուցակի վրա նստած էր ոչ շահագրգիռ անձ։ Նախկինում փաստորեն Բարգավաճ Հայաստանը ընտրախախտումներ էր նախորդ ընտրությունների ժամանակ ընտրախախտումներն էր բացահայտում, այս ընտրությունների ժամանակ փաստորեն դուք ամեն գնով այո եք ապահովում, այսպես է ստացվում։ Ես ոչ մի բան չեմ ապահովում, ես ապահովում եմ խաղաղ գործընթաց, աշխատանքային գործընթաց, իսկ եթե դա հանցանք է, ուրեմն ես հանցանք եմ գործել, հանցանքի կանխումը ինձ թվում է հանցագործություն չի։ Ես, որ մտա ձեր մոտ դպրոց կողքի սենյակում ելունդներ էին պոկում քվեաթերթիկների, դուք տեղյակ եք դրանք ինչ քվեաթերթիկներ են եւ այդ ինչ ելունդներ էին, որ ԲՀԿ վստահված անձը դրեց գրպանը, դուք դրանց մասին տեղյակ եք։ Մենք այստեղ ունենք երկու վստահված անձ, մեկը հանրապետական կուսակցությունից է, ելունդները ես ցեզ ցույց տվեցի, դուք տեսաք որտեղ է պահված։ Տեսակ։ Իսկ այդ ելունների մասին եւ քվեաթերթիկների մասին տեղյակ չէ։ Չէ, ինձ մոտ ինչ որ կա, չհրկիզվող պահարանում է դրված եւ ես ձեզ ցույց տվեցի, որ մեր մոտ չկա նման բան։ Դե իմի դրսից ինչ են անում, ինչ են անում, դա արդեն իմ խնդիրը չի։ Ես ապահովում եմ խաղաղ գործընթաց եւ դերևս ոչ մի ընդրախախտում չի եղել։ Այսքան վտանգ կա, որ այստեղ կարող է լցոնումներ լինեն։ Հնարավոր չէ լցոնում, որովհետև տվյալ մարդը գալիս է իր անձնագրով եւ քվեարկում է։ Եթե լցոնման դեպք լիներ, այս պահի դրությամբ, այս կան ժամ տևողության ընթացքում մեծ թիվ պետք է գրանցեիք։ Իսկ այսօր այս պահի դրությամբ ընդամենը 300 մարդ է մոտ ընտրել, որը 1728-ի համեմատ չնչին թիվ է։